حلو عملت ايه؟ والله شنو شو ضف شو راينا قايلو في ما خاف بسان سلا وانا تاع شاك من زان در كاسر زين كان يرتم تنلو عمر وتر شارج ميارا ես գրիգոր Լյոդիկի Մալինցյանը ծառայության ասնելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերում հանդիսավոր կերպով երդվում եմ անձ վերաբերել ծառայել հայրենիքիս Հայաստանի Հանրապետությանը եւ անուն նրա չխնայել կյանքս ենթարկվել Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը եւ օրենքներին անվերապահորեն կատարել հրամանատարների հրամանը պահպանել ռազմական գաղտնիքը ու թե դրժեմ երդումս թող որ պատժվեմ օրենքի ամբողջությամբ երդվում եմ Բարև եմ Հայաստանի Հանրապետության։ Լսում եմ։ Շարքային Գևորգյան։ Մուրադյան երթուղու համալիզնու։ Լսում եմ։